Anu timiți, zagan. Nach arza gang mec paste vor când duc avelișate că sunt suverenuțiunii ce vin nișan nuțiunii în când mec suverenuțian în nișan nuțian coruste în cune num inci în nișan nuțian masine hosca e te Yerevan te gader vume arzan voriți heto Turcia ți lume arza gang cu Yerevanii am mâna barțiras tician hai asta neam na barțiras ce în paștonianere Hertovsk sumen când n-a dat la arzani te gadrumă u asel vor ieren gdreat capcean unețele sau arki vor pe sremarchi mai e grot paste paste vor vor pe jogovur tu vor pe spetuțiun ai spălum mer amena care vor călca vor iete cuzec mia cantire se păcan am văt angutian apa hovumne u eșcian aparin mesamar amena mes cantire nerit meca asta nu peta can ma cardacov în ce sfoc tezerne nu iesu zumen vor așer duke tier cu tezeri ana darnac voronc în care zume când zincneret uzer uje. Uzmăm tâncuța, bănuța număr do kierku harci patas chanek. Aracine, jang chi chenaivum petacan macar dacov caruzelu vor haistan Azerbaijan haraberitun neri mej. Amen amet chantire. Artsakhi hartsner u hima el ports e arvum hamozel vor artsakhi okupatsiayov khntirnere glkhavor veratselen u hnaravorutyun e stagtsvel harabirutyunere karkhavorelu u espes kochvats paymanagir kankhelu vkayutyun asvatsis nakhort hartsner vorteg pastoren ishkhogh uzh arzanagrum e vor artsakhi hartse lutsel e artsakhi bnik zhogovrti ambogchakan tegahanutyan hetevankov hima es kontekstum khntrumam patasxanel 2023 թվականի նոյեմբերի 3-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքից քանի քառակուսի կիլոմետր տարածք է օկուպացված Ադրբեջանի կողմից։ Եվ երկրորդ թեզը, որը էլի պետական մակարդակով է, ուշխողուժի մակարդակով է քարոզում, Զերտ կառավարությունը ջանք չի խնայում համոզելու, որ հնարավոր է Եվրոպական խորհրդարանում ծափողություններով կամ տարբեր պաշտոնյաների թվիթներով, հայտարարություններով ապահովել անվտանգությունը։ Դուք Paratiorem vor te grelec, ți-a pucciunea în doctrina în vătanguțiana Pahovman, e sarmo, vașharum, aracine. Chimai, în contextul, țanganume pataschanel, țanganume vor anădărna cu pataschanel, hing tarie, ambocciacan, ișhanuțiunec, u vor ieri cărneri heta, espahi, noiemberi, ieri chidruțian, biercoazar, xna, direct vacani, țerc, bervel, concret, paimana vor vațuțiuner, mere în vătanguțiana Pahovman, uguțian, bu, en tare, revolăm cum era în vătanguțian, bagadriciun, bața, caimen, drans, lărațman, uguțian, bu, hosc, este, zenchi, vacearchi, paimana greri, masinci, vor ofetev, menchi mai împisi, avici, acum, în curaj, harum, voci pe tacan, cazma, vor umnere, care o anume zenc, țerc, berele, în paimana, mir, paestani, paștonianere, partuțian, paitar, armen, vor gumare tale, sunt, bat zenc, ce în care o anume. Ձերկ բերել։ Ո ինչ կոնկրետ պայմանավորվածություններ եմ ձերկ բերել, ո քանի երկրի հետ է դա ձերկ բերվել, ու այս կոնտեքստում մեր հանրությանը կասեք, ինչու Իրանի Իսլամական Հանրապետության հետ անվտանգության ոլորտում համագործակցության կոնկրետ առաջարկները, որ վերջի 3 տարիների իսկ վերջի շրջանում ավելի կոնկրետ ու հստակ հնչեցվում են Իրանի Իսլամական Հանրապետության կողմից, որևէ առաջընթաց չեն գրանցում մեր կողմից, ինչ կաշկանդում ունի Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որ այս կոնկրետ առաջարկները անվտանգության համագործակցության այդպես էլ իրականություն չեն դառնում, այսքանը։ Դժվար է դիպին ուստենյան արձագանքել ձեզ և մնալ այն սահմաններում, որ ես կուզինայի մնալ, բայց կփորձեմ։ Ձեր խոսքից դիպին Վարդանյան, ես երկու տեսական տպավորություն կարող եմ ունենալ։ Մեկը, որ ատելության սահմանը, ատելության ծավալը ձեր դեպի իշխանությունները ենքան մեծ է, որ դուք չեք տեսնում որոշ իրողություններ։ Ես այլ ավատեսական մեկնաբանությունն է։ Երկրորդ մեկնաբանությունը դիկին Վարդանյան ավելի վատն է։ Նշանակում է, որ դուք տեսնում եք, հասկանում եք, բայց ուղղորդված կերպով փորձում եք ներկայացնել այն լույսի ներքո, որը ներկայացնում եք։ Ես չգիտեմ այդ երկուսից որն է ճիշտ, բայց հույս ունեմ առաջինը։ Խնդրում եմ տեղից մի մեկնաբանեք, ես կպատասխանեմ այնպես եւ այնքան, ինչքան անհրաժեշտ համարեմ։ Ինքնիշխանության կորուստի մասով ասում եք, ձեր իշխանության ժամանակ անթա տեսնում ենք ինքնիշխանության կորուստ։ Ես խնդրում եմ բերել մեկ օրինակ։ Դուք մեկը բերեցիք արձանի վերաբերյալ ինչ որ մեկնաբանություն։ Շատ լավ, ես, չէ, տարածքը առանձին կքննարկենք, հա, իսկապես դա կարևոր կոմպոնենտ է, բայց մեխանիզմների բանի առումով ինքնիշխանության կորուստ
Եկեք մի հատ վերլուծենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության աստիճանը, ամրության աստիճանը այս շրջանում եւ այն շրջանում, որտեղ դուք ես կամ անկեր առնչվել եք իշխանությանը կամ ձեր ներկայացրած ուժը դուք ոչ անձնապ, ձեր ուժը եղել է իշխանություն։ Աղմկահարույց գործարքներ, որը Հայաստանը, որոնցով Հայաստանի Հանրապետությունը ենթակառուցվածքների, չգիտեմ ինչերի, մի զգալի մասը տվեց այլ երկրների կամ երկրի, հասկանում եմ, որոշակի նաև հարցի մեջ սա դրանք կա ինձ ասել ավելին, քան օրինակ ես կուզենայի ասել, բայց եկեք մի օր նստենք կամ թող անկախ փորձագետները նստեն վերլուծեն, այդ ում օրոք է ինքնիշխանության կորուստ ունեցել եւ ում օրոք է ինքնիշխանության ամրապնդում լինում։ Օրինակ նաև, երբ որ ինքնիշխանությունը վերջի վերջո հանգում է կռվելուն, ասենք, հա, դիտի կարողանաս պաշտպանել քո տարածքը, քո ինքնիշխանությունը, եւ հետեւաբար նաեւ օրինակ զենքերին եւ սպառազինությունների մատակարարումներին, եկեք նայենք եւ դրանց դիվերսիֆիկացմանը, եկեք թող վերլուծենք մենք կամ անկախ փորձագետները, թե ում օրոք Հայաստանը եղել ավելի ինքնիշխան կամ առնվազն էական տեսանելի կոնկրետ քայլեր ձեռնարկել ինքնիշխանության, իր ինքնիշխանության ամրապնդման ուղղությամբ։ Հեգնանքով նշում եք, որ մենք չենք կարողանում ձեռք բերել, մենք կարողանում ենք զենք ձեռք բերել անհամեմատ ավելի եւ անհամեմատ ավելի շատ երկրներից, քան ձեր քաղաքական կուսակցությունը կհանդգներ կամ կերազեր ամենապայծառ երազում այդպիսի գործարքներ անել, գնալ տարբեր երկրներ եւ խնդրել։ Չէ, սովոր էիք եւ այդպես էր կարգը եւ համակերպված էիք, որ պիպետկով կաթացնեն այնքան զենք, ինչքան պետքա եւ չկաթացնեն այնքան զենք, երբ որ դրա կարիքը չլինի, որպեսզի այդտեղ էլ Հայաստանի Հանրապետությունը հաշվարկաված կերպով ծնկի բերվի եւ գործի դրվեն այլ սցենարներ։ Բարեբախտաբար հիմա այլ իրավիճակում ենք, իհարկե կան լոգիստիկ խնդիրներ, մենք շատ ավելին կարող ենք անել եւ շատ ավելին կարող ենք բերել, ընդ որում խոսքը միանշանակ պաշտպանական կառույցների մասին, մեխանիզմ գործզենքերի մասին է։ Մենք որևէ հարցակողական նպատակ չունենք, յուրաքանչյուր երկրի ինքնիշխան իրավունքն է ձեռք բերել պաշտպանական զինատեսակներ, սպառազինություններ, մենք շատ ավելին կբերեինք, եթե չլինեին լոգիստիկ խնդիրներ։ Այո, գաղտնիք չի, որ այդպիսի լոգիստիկ խնդիրներ կան։ Ասում եք, ի՞նչ պայմանավորվածություններ եք ձեռք բերել, որ մեր երկիրը անվտանգություն լինի, կրկին հեգնանքով, մտոմ ձեռք բերած, ֆիզիկապես բերած, կանգնեցրած պայմանավորվածությունները աշխատեցին, մի գրամ չաշխատեցին, չաշխատեցին Լեռնային Ղարաբաղ, որը դա ձեր ձեռք բերածը չէր, անշուշտ չվերագրեք, թե դել եմ ձեզ վերագրում, որը չաշխատեցին խաղապահների մեխանիզմը, չաշխատեց Լեռնային Ղարաբաղում, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա եղան հարձակումներ 2020 թվականից հետո, մայիսի 12-ը, 21 թվականի սեպտեմբերի 13-ը, 22 թվականի, ես սրանք հլեն ամենախոշորներն եմ ասում, հա, եւ բոլոր այն մեխանիզմները, որոնք ձեր օրոք գծվել են եւ ձեր կողմից փայփայվում են եւ քարոզվում, չաշխատեցին։ Մեր ծափողությունները, կարծում եմ, աստված մի արածս է կարիք լինի դրանց կենսունակությունը ստուգելու, բայց մենք ունենք նաև քաղաքացիական դիտորդական առաքելություն մեր սահմանների մի հատվածում եւ կարծես թե բարեբախտաբար առնվազն այդ հատվածներում այսպես խոշոր միջադեպեր չունենք։ Ես կրկնում եմ, եւ ընդհանրապես գիտեք, ուզում եմ այստեղ մի դիտարկում անել, որը դուրս կամ վեր կլինի նույնիսկ իմ կամ իմ եւ ձեր ներկայացրած քաղաքական ուժերի, հա, նարատիվից։ Ընդհանրապես աշխարը, ոչ միայն Հայաստանի շուրջ, աշխարը այնպես է փոխվել եւ կտրուկ փոխվում, որ երաշխիքներն ու պայմանավորվածությունները դժվար են աշխատում։ Մենք տեսնում ենք երկու այսօրվա, այսօր առավոտվա դրությամբ երկու դաշնակիցների կամ միևնույն, չգիտեմ, այսպես քաղաքական երկրների ակումբի անդամների երեկոյան արդեն իրար հետ գժտվում են եւ գժտվում են այնպիսի ծավալներով, որ կանգնացնելը խիստ կասկածելի է թվում։ Ընդհանրապես երաշխիքներ այսօր աշխարում
դժվար են գործում, պայմանավորվածությունները դժվար են գործում, ոչ մեկի համար գաղտնիք չի, թերթեք ձեր սոցցանցի լրահոսը, կտեսնեք, որ աշխարհը մի անվտանգային միջավայրի կայունության մեծ ցնցումների եւ ալեկոծությունների կարծեմ չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, ալեկոծությունների փուլում է գտնվում։ Ձեր խոսքում մի կտոր կար, որ այդ ամենի մեջ մենք պետք է քայլեր ձեռնու, մի քիչ դուք բանով էլի կրկին հեգնանքով կամ վիրավորական կերպով եք ասում, բայց մեջը այդ ռացիոնալ բանը կար, որ մենք պիտի ջանքեր գործադրենք, որ մեր շուրջ այդ բոլոր ալեկոծությունների մեջ մեր շուրջ ապահովենք անվտանգություն եւ կայունություն, որքանով որ դա տեսականորեն, եթե տեսականորեն հնարավոր է, հա, այո, այստեղ այդ կտորի մասով պիտի համաձայնվեմ։ Հա, մեկ էլ մի հատ կասեք, այդ ի՞նչ է ձեզ հայտնի Իրանի հետ, որ մենք չենք կարող եւ առաջընթաց չկա։ Ձեզ վստահեցնում եմ, որ արդեն ասեցի իմ ներածական խոսքում, որ Վրաստանի եւ Իրանի հետ եւ մենք ամենօրյա երկխոսության մեջ ենք եւ կարծում եմ, որ վստահաբար մենք ոչ մենք եւ նաեւ ոչ էլ մեր իրանցի գործընկերները կհամաձայնեն ձեր այդ դիտարկման հետ, այսքան։ Արձագանքեք։ Արձագանքի, հա, խնդիր չկա, կասեմ, ուրեմն մենք ունենք Հայաստանի Հանրապետության տարածք դեռևս 1990-ականներից Ադրբեջանի տակ հիմա գտնվող, եւ ունենք նաեւ այս թարմ օրինակները, որոնք ասեցի, ինձ հայտնի է այդպիսի շուրջ 240 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածք, որոնք հիմա գտնվում են ադրբեջանական ուժերի ներքո։ Արձագանք։ Սուվերենության կորստի օրինակներ եք ասում բերեք, բազմաթիվ են, եթե այն օրինակը, որը արդեն ներկայացվեց, դրանից զատ այն նահատակների աճյունները, որոնք Հայաստանի Հանրապետության ձեր ինքնիշխանության պայմաններում այդպես էլ չենք կարողանում ընտանիքներին վերադարձնել, Հայաստանի Հանրապետության տարածքում կարծվող գործարանների ուղղությամբ կրակոցը, այն թռիչքները, որը հայտարարում եք, որ կապանի օդանավակայանից պիտի լինեն ու այդպես էլ չեն լինում ու անհայտ է դրա պատճառները, Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող օդանավակայանի վրա կրակոցները, Գորիս կապան ճանապարհի օկուպացիան եւ ընդհանրապես այն ամեն ինչ, ինչ հիմա Հայաստանում կատարվում է, եւ իսկապես թող մեզ լսողները ու դիտողները դատեն, թե ինքնիշխանությունը ոնց է արտահայտվում, այնպես որ երկիրը կարողանում է ապահովել իր անվտանգությունը ու մենք ունենք անհամեմատ ավելի քիչ անվտանգային խնդիրներ, թե այնպես որ մենք դրանից անընդհատ խոսում ենք ու այդպես էլ որևէ տեղ չենք տեսնում։ Եկեք արձանագրենք վիրավորանքներից ու բանից զատ, արձանագրենք հետևյալը. Հայաստանի Հանրապետության շուրջ 240 քառակուսի կիլոմետր տարածք օկուպացված է Ադրբեջանի կողմից, ու փաստ է դա, որը վկայում է, որ Ադրբեջանի խնդիրը երբեք չի եղել ու միայն չի պատրաստվել երբեք էլ Ադրբեջանը սահմանափակվել Արցախով։ Խնդիրը ավելի լայն է, ու ադրբեջանական ախորժակը Արցախով միայն ավելի գրգռվել է, ու դուք չունեք որևէ ռեսուրս զսպելու այդ ախորժակը։ Միակ բանը, որ ասեցիք, 200 ԵՄ դիտորդները, որոնք զինված են հերադիտակներով, իրոք դա է եղել ձեր ձեռբերումը այս 5 տարվա ընթացքում, այդպես եք պատրաստվում ապահովել մեր անվտանգությունը։ Երրորդը, գիտեք, դուք ամեն անգամ ցույց եք տալիս, մենք ինչ ենք այս աղետալի վիճակում, դուք հենց էլ ոնց պատասխանում եք պատգամավորներին, տենց էլ բանակցում եք, ես չեմ հասկանում, ես ինչ մանիա է, դուք մանտրայի պես ամեն անգամ կարող եք գալ, կրկնել նախկինները, այդ վատ նախկինները, 30 տարեկանը հազիվ բոլորածին մեղադրել պետական թալանի մեջ, նախ, այդ մեղադրանքները, դուք իշխանություն եք, եթե դուք որևէ բանն եք, եկեք ես ու դուք հենց հիմա գնանք ոստիկանություն ու դուք ներկայացրեք հանցագործություն, հանցագործության մասին հաղորդում, մեր ներկայացածները ոստիկանությունը ընթացք չի տալի, այդ ձեր ու իմ տարբերությունն է, այդ մեր կապարանոց հայտարարությունները լավ կլինի էլ չհնչեցնեք, եւ երկրորդը, իսկապես ես ինչ մանիա է, ձեզ ինչ-որ հարց են տալի, դուք անթատ գնում եք կամ պիպետկայի կողմ, կամ գնում եք ինչ-որ բանի կողմ, շպիոնության ու բանի, ինչ-որ խնդիր կա՞
Ձեզ պարզ հարցեր են տալիս Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին, որոնք հետաքրքրում են բազմաթիվ մարդկանց։ Ձեզ հարց տվողը ազգային ժողովի պատգամավոր է, ով ունի առաջնային մանդատ։ Ես չգիտեմ ձեր ֆրակցիայում ոնց է, բայց այս երկրում ժողովրդին ներկայացնելու առաջնային մանդատ ունի միայն ազգային ժողովի պատգամավորը։ Հետևաբար ձեր պատասխաններում այսուհետ բոլորի հետ հաշվի առեք դա այսքանը։ Բովանդակային լուրջ քաղաքական մասով ես իմ ասելիքը ասել եմ, եւ արձագանքի անհրաժեշտություն չեմ տեսնում, լաչառության մեջ մտնելու պատրաստ չեմ։